Մեզ մոտ օր է և ես վերջապես ես շոքին ու կրակին մի հատ սիրունացա, մաս վենեցի, դիմարդարում արեցի, մեղկ-մեղկ, ինչ մեղկ եմ չէ ես, ահա որ ուղակի, ահա որ, մոտ 50-ի է հասնում, աստիճանը ու անհնար է ուղակի ինչ-որ սենց սիրունանալ, ուղակի այսօր ես հյուր եմ գնում և ուզեի-չուզեի պետք ասենց մի քիչ ինձ կարգի բերել, արդեն երազում թե երբ ա հովերը գալու, սեպտեմբեր, հոկտեմբեր, իմ սիրած ամիսները, ծննդյանս ամիսը շատ եմ սիրում, ես շատ շոք հետ քան էլ չեմ սիրում, որովհետև մի տեսակ կյանքից հետ եմ մնում, դե ես դա իմ մասին եմ խոսում, որովհետև շատերը սիրում են, ընտանեկան, հանգստի կողմից, տենց ինչ-որ հետաքրքիր, անձնական, հա, թեմաների կողմից, ամառը լավ է, որ հասցնում ես ընտանիքով գնալ, մի տեղ հանգստանալ, մի քիչ կտրվել այդ առօրյա հոգսերից, չնայած շատերը փակոցներով են զբաղված, բան մենք դեռ չենք սկսել, տենց ոչ մի բան չեն կարել, ձեզ շատ սիրում եմ, պաչում եմ իմ սիրուններ, ես գնացի, ձեզ լավ օր, լավ ամառ, լավ հանգիստ եմ մաղթում, էլի կհանդիպենք, արթնացել եմ արդեն, հասցրել եմ սուրճս վայելել, հիմա տանուակրությունն եմ անում, հերթը հասավ վրցիներից և իմ այս սեղանին, որովհետև երեք շատ սիրուն մոդել եմ ունեցել և շատ սիրուն դիմարդարում ստացվեց, ծովապնյա մոնոխրոմ երանգներով, այստեղ անպայման կտեղադրեմ նկարը կամ վիդեոն կտեսնեք, նաև շատ լավ արձագանքներ ստացա, չնայած որ հիմա Ինստագրամը, նաև YouTube-ը ինչու չէ, շատ պասիվ է, դե ամառը բոլորը դրսերում են, զբաղված են իրենց փակոցներով, հանգստանալով և կայքերում այդքան չեն գտնվում, ինչը շատ լավ է, բայց դե երբ որ ես ուշացնում եմ իմ վիդեոն, ինձ միանգամից գրում են, թե մի Ալարյանի ջան, շուտ նկարի, շուտ տեղադրի, ես էլ փորձում եմ անել ձեր ասածը, դե գիտեք որ օրենք է, ամեն դիմարդարումից հետո, անգամ ինձ դիմարդարելուց հետո ես անպայման պետք է լվանամ և աղտահանեմ վրցինները, դա ուղղակի չի քննարկվում, չգիտեմ ինձ այս վերջերս գրել էին, որ պարտադիր ամեն անգամ լվանում եք, այո, ես անգամ մաքրած վրցիններից կորչ եմ, երբ որ հատուկ հեղուկով կամ սպիրտով մաքրում եմ, ինձ համար մեկը իրանք ոնց որ կեղտոտ լինեն, պետք է անպայման լվանամ, հետո նոր աբրաբոտ կա աղտահանեմ, երեք օգտագործել էի իմ մի քանի տարվա սեր այս Ռումյանան, Միլանի 05 համար լումինոս գույնը, դեղցի երանգով, որ իր մեջ մի քիչ փայլ ունի, սատին է փայլ, հա, այսինքն ոչ թե փայլիկներ, չեմ կարող ամբացեմ, արդեն մոտավոր երևի մի 5 տարի կլինի, որ սա իմ սերն է, բայց ես վերջերս ձեռքս չեր գնում, մոտավոր մի քանի ամիս անգամ 1 տարի երևի թե, երեք շատ ինքը պետք եկավ և շատ սիրուն էր, բրոնզեր մինիմալ քանակի էր օգտագործված, համարյա կարելի ասել չէր երևում, գնել եմ այսպիսի նոր գեղեցկուհի Շարլոտ Տիլբրից և երեք երկրորդ անգամ երևի, եթե չեմ սխալվում, փորձեցի շատ փափուկ, շատ նուրբ, շատ տոնկի, հա, բարակ բրոնզերա, որը դեռ չեմ կարող ասել տենց, որ սիրահարված եմ իրան կամ գժվելու բանա, որտեղ ես ամեն անգամ լյուքս գնելուց համոզվում եմ, որ այս նույն պրոդուկտի փոխարինող ավելի մաչելին էլ կա, բայց դե դիմահարդար ես, պետք է անպայման լյուքսեր ունենաս, դա չի քննարկվում, եթե դու քո հաճախորդին ասում ես մի արժեք, ինչքան արժեք քո աշխատանքը, ապա պետք է այդ արժեքին համապատասխան նաև լինի քո կեյսը, հա, դրա համար մի քիչ անխղճություն կլինի, օրինակ այդ գնային սանդղակում աշխատել, օրինակ ռիմելով, չգիտեմ, չնայած որ ես ունեմ նաև բյուջետային շատ սիրելի պրոդուկտներ, շատ, որոնց դուք տեսնում եք միշտ իմ վիդեոներում, ես խոսում եմ, ցուցադրում եմ իրենց, նրանք են օգտագործում, այնպես չի, որ միշտ սենց ինչ-որ լյուքս, լյուքս, այն դեպս ինձ հետաքրքիր է անընդհատ փորձել, Շարլոտ Տիլբրից ես կուզեի մի քանի պրոդուկտներ փորձել, անպայման կպատվիրեմ, շուտով նաև մի հատ շատ վառ ստվերաներկերի տուփ եմ պատվիրել, դա էլ պետք է միասին ուրեմն տեստ դրայվ անենք, ինչքան բան ունենք տեստ դրայվ անելու, աստված իմ, երբ պետք է հասցնենք,
Ես էլ չգիտեմ, երեկ օգտագործեցի այս երկու պալետները, Color Pop-ի մեկը Nude Mood, այսա կոչվում է Sweet Talk, երևի թե իմ ամենասիրելի պալետներից մեկն է, մանավանդ այս Sparkle-ը, որը գրեթե բոլոր դիմադրամների մեջ օգտագործվում է, որտեղ որ պետք է Sparkle, այսինքն իրագույնը նայում եք ինքը ասենց ինչ-որ դեղցի հա տենց վարդագույն երանգունն է նա, բայց ցանկացած երանգի վրա երբ որ դնում եք, ինքը հարմարվում է երանգի հետ եւ շատ գեղեցիկ տոն է ստացվում, անգամ մուգ կապույտի վրա։ Այս վերջերս ձեռք եմ բերել նաեւ այսպիսի styling soap CC Bro-ից, ընկերուհիս խորհուրդ տվեց, Իզան, ինքը բրավիստա եւ հոնքերի մասնակետ է եւ ասաց, որ մաչելիներից ամենալավն է, կարող եք դիտել Valveris-ից պատվիրել, կա փոքր չափսը, սա 15 գրամն է, փոքրն է եւ կա 30, չգիտեմ, եթե սա փոքրն է 30-ն պատկերացնում ինչքան մեծ է, սա երևի տարիներով կգնա, այնպես որ կարող եք հանգիստ այս չափսը վերցնել։ Մեկ անգամ եմ փորձել, բայց հոնքերը այդքան էլ այս product-ին համապատասխան չէր, այդ մոդելըս կտրել էր իր հոնքերը ու տենց սիրուն չեղավ էլի իրանով, չգիտեմ ինչով, հավեսին երկար հոնքեր են պետք, որ այն դալգավրեմ են նաև ուկլատկա, հա, այդ էֆեկտը տամ, սա երևի նախորդ վլոգից արդեն հիշում եք, որ տենց ոնց կա, տենց դրած մնացել է, երեք մի քանի բան փորձել եմ էլի։ Նոր այսպիսի կոնսիլերը հայտնվել ինձ մոտ, Evelyn Magical Perfection Concealer, բլոգերներից մեկի մոտ տեսա, որոշեցի ես էլ վերցնեմ, փորձեմ, ինքը բաց մաշկով աղջիկ է, որ խորհուրդ տվեց Evelyn-ի երկրորդ համարը, սա հա երկրորդ մեդիում, բայց ինձ համար գաղտնիք մնաց, թե ինքը այդքան սպիտակ բաց մաշկով ոնց է այս երկրորդ համարի մուկ կոնսիլերը իրան քսել ու ասում է շատ լավն է, ես էլ տենց խափնվեցի ու պատվիրեցի առանց փորձելու, պետք է հիմա 01-ը պատվիրեմ, որտեվ սա այն ամենաթուխ մաշկի համար է, տենց չեմ փորձել, ձերքից վրա եմ փորձել, չհասկացա իր էֆեկտը ոնց աշխատում, անպայման միասին կփորձենք էլի, գոսպտի, այսքան որտեղից եմ փորձելու, ես էլ չգիտեմ, ամեն անգամ խոսք եմ տալիս ու խափում եմ։ Հիմա ես գնամ իմ վրցինները եւ սպունգը լվանամարտահանեմ, այստեղ դասավորեմ, մաքրեմ իմ սեղանը եւ անցնեմ առաջ, տեսնեմ ինչպես եմ սկսում օրս։ Ես էլ վերջացրեցի իմ ամբողջ գործերն ու եկա մերոնց տուն, իրենց բակում եմ հիմա, սպասում եմ աղբորս մտել է ջուր գնելու, դե երեկվա իմ դիմարդարումից ոգեշնչված, այսօր ես էլ որոշեցի դեղցի երանգներ անեմ, բայց ու երեխեք են անցնում, շատ իրայուկ, ինձ լավ եւ անակ, օյ այ սենց կուզեմ լինի հով, հավեսին, արև կա ու հետն էլ հովա, այն որ շատ շոգ է լինում, կատաստրոֆա է այդ երբ, օհ որ կատաստրոֆա է, վրայից է ջուրը գնում, ասենց կանգնած ես մաշկի տակի, իմը չի, օհ բուրի նսա, կադրում չէ, այն որ հարգել էի, բայց որոշել եմ էլի ծխեմ, սենց խոս, լսի, սենց խոսում եմ, ոքել ասում եմ, իմը չի, աղբորին սա, մոռացել էի, միամիտ ցույց տվեցի, կներեք, ես ձեզ խափել էի, որ շնորհքով աղջիկ եմ, բայց պարզվեց, որ ես բաներ եմ անում, դե լավ, իրականում նենց չի, որ դեմ եմ, երբ որ կինը ծխում է, բայց իմ ծխելուն դեմ եմ, ու իմ ընտանիքի ծխելուն եմ դեմ, ռազին, այն հայկական ջղայնացած արծիվների դեմքով, լավ գնացի, մամա սպասում, արդեն կոֆեն դրել է։ Եկել ենք այսօր մեր հյուրները հարդարելու, այսօրվա իմ լուքը այսպիսի, որոշել եմ գեղեցկանամ, եկել եմ իմ Սաշուլայի մոտ, այսքան աճել արդեն ու ֆորման շատ վատացել է, այդտենց սիրուն չի, հիմա փոխենք լավ, պետք է կարճացնեմ, այսենց սիրուն եղունգրեմ ստացվեց, ֆուքսիայի գույն ընտրեցինք, կարճացրեցինք, շատ ակուրատնի ու նուրբ, սպասիբո մայա լուբով։ Մեզ մոտ օրը ցերեկ է, ժամը 3-ն անցկես, հենց նոր վերադարձատուն գնացել էի պապայիս անալիզներով պոլիկլինիկա, մի քիչ խնդիրներ էր առաջացել, ճիշտ ասած ճղայնացած էի ահա որ,
ստորիով արդեն պատմել եմ, ովքեր որ իմ Instagram-ին միացած են, կարծում եմ իմացել են դեպքի մասին, թե ոնց էին շփոթվել ու պապայիս ուրիշի անալիզներ էին տվել, ինչա ազգանունն է, երկուսին էլ Օգանեսյան ու բժիշկն էլ հայ Խալաթյան ազգանունով, մի խոսքով մենք մի քանի օր կատաստրոֆայի մեջ ենք եղել, չնայած որ ես երեկ էի գնացել մեր օստուն ու մի ամիտ տենց նայելուց արդեն ինֆարկտ էի ստանում, ճիշտ ասած, հետո ուշադիր տեսա, որ անուն ազգանուն հայրանունը լրիվ ուրիշ մարդու է։ Ուզում եմ ասեմ ևս մեկ անգամ, չնայած որ չեմ սիրում նույն բանը համա այնտեղ պատմեմ համա այստեղ, ուղղակի ինձ մի հատ դա խնդիր է ու այդ մենք մեր կաշի վրա զգացինք, որ ես ձեզ ուղղակի խնդրում եմ, որ դուք ուշադիր լինեք ձեր անալիզների հանդեպ, դուք ինքներդ վերցնեք, ստուգեք, նայեք արդյոք ձերն է թե ոչ, որտեվ ինձ մոտ էլ ա եղել էլի մի քանի տարի առաջ նման դեպք։ Ճանապարհին եկա, մտա ֆիքս պրայս, ուղղակի տենց հավես ունեի մանգալու, որտեղ լավ եղանակ էր, լավ շոկ է, բայց հովի հետ տենց խառնված ու շատ հաճելի է։ Մտա ու տեսա, այսինքն հետաքրքիր բաներ էին ստացել, դեսա արդեն ցույց եմ տվել, որ մամայի համար գներ էինք, շատ լավն էր, ինձ էլ դուր եկավ, հիմա մրգերը լվանալու, նաև բանջարեղեն և սա բացվում է նաև, երկարում է, հիմա կբացեմ, կտեսնեք ևս մեկ անգամ, իսկ սա վերցրեցի, չնայած որ նաև այսինքն իր մեջ բաներ կա, որ կարելի է դնել և սեկցիաների, հա, բաժանել, բայց կարծում սենց ավելի հարմարան, ուղղակի չեմ օգտագործի, ամանները լվանալու, հեղուկի և փոշու ու գուկայի համար եմ վերցել։ Այսպիսի սովորական ցելոֆաններ եմ վերցնում միշտ օգտագործելու համար խոհանոցում և դե նաև էլի մաքրության համար կտորներ, ճիշտ ասած հիմա այս տանումն է ու մուկ գույներն էր մնացես, ես մուկ գույներով չեմ սիրում ընդհանրապես ու բորկա անել, ոչ խոհանոցում, ոչ էլ լոգարանում, սրանք ուղղակի տենց պահում են ավելի տենց նենց տեղեր մաքրելու համար, կոշիկները սրբելու համար, փոշիներու ներքևներ, հա, լինում է, որ անկյունները, պատուանների են ներքևները, ցեխ, անձրևեր, օրինակ մի քանի օր առաջ եկել, ահա որ ցեխ էր, ջրեղեղի աստիճան, տուն ջուր էր լցվել, այտենց ուժեղ անձրև, մեր մեքենաների թրջվել էր, ջուր էր անցել տակը, որտեղ ահա որ շատ էր եկել, չգիտեմ այդ ինչ էր կատարվում, այստեղ շատերի մեքենաները այտենց թրջվեցին մեջը, պատկերացնում եք մի քանի օր մենք չորացնում էինք մեր մեքենաների խոսքով, որտեղից ուր հասա, չէ՞ աղջիկներ ջան, հիմա պետք է մի քիչ մաքրություն անեմ, մինչև Հակոբը գա, ուզում ենք գնանք իրան մի քանի բան գնելու, ուզում ա ֆուտբոլկաներ նոր թարն, որտեղ ամռանը ամեն օր մենք հագուստ ենք լվանում փոխում ու իր ֆուտբոլկաներն էլ զերծ չի մնում դրանից, ահա որ շուտ հալից ընկնում ա, չգիտեմ ինչով տենց նրանք արդեն դարձել են, որ ամենօրյա մեզ պետք ա դուրս գալու, մի խոսքով կգնանք կտտտվենք, տեսնենք ինչ կա չկա, դե Հակոբի շոփինգներով ես ընդհանրապես ձեզ հետ չեմ գիսում, մենակ ասում եմ, որ գնացինք ու չեմ կարծում էլի, որ դենց ձեզ հետաքրքիր լինելու տղամարդու հագուստն ու կոշիկը, մի խոսքով ինքները նենց չի, որ ահա որ ենթարկվող, որ իրան նկարեմ, սա էլ բաց վիճակում, նայեք ոնց որ երկու անգամ ավել ա էլի դառնում, շատ հարմար բան ա, ու կարող եք կախել նաև լվացարանի մեջ իրեն, որպեսզի քամվի միջի լվացրած ինչը, ինչով լվացրել եք, դե ես գնացի իմ գործերով։ Մեզ մոտ գիշերը ժամը 11:30-ը, ժամը 9-ին որոշեցին գնանք Լենտա հիպերմարկետ, ու այսօր այսպիսի խառը գնումներ ենք կատարել, դե կոնկրետ ոչ մի բան չկար, որ պետք էր, բայց մտածեցի, մեկը տանը նստած ենք, այդ ուզգանք մի քիչ գնանք համհովին կպտտվենք, կամ էլ կտեսնենք ինչ կա չկա Լենտայում և ինչ զեղչեր կան, ասեմ որ անհնար ա նման հիպերմարկետներ մտնելուց դատարկ դուրս գալ, դե նման մարկետների մարկետինգը շատ լավ աշխատում, այն ինչը որ զեղչերով է միշտ առանձնացնում են, դնում են տարբեր ստենդների վրա, որ մարդիկ մտնելուց միանգամից տեսնեն ինչ կա չկա, վերցրել եմ օճար սև գրթից միանգամից, այսինքն քանի հատ ա, 1, 2, 3, 4, 5 հատ շատ շուտ ա վերջանում էր օճառները և շատ մաչելի էր նաև այսպես գալիս, կարելի ասել 2 հատի գնին, համարյա 2 հատի գնին, եկավ այս 5 հատ ա, նաև ֆրցիներն էր, որ լվանում եմ, պատկերացեք ինչքան շուտ կարա վերջանա, վերցրել եմ գրեչկա,
նացիոնալից եմ միշտ վերցնում, շատ լավն է, եթե սիրում եք գրեչկա, իրանից վերցրեք։ Այս անգամ որոշել եմ սովորական ներկով ներկեմ մազերս, ոչ պրոֆեսիոնալ, ճիշտ ասած նայում էի այնտեղ լորյալի ալյանս կար, տարբեր տեսակի լավ գնային սանդղակով տեղը տեղին անգամ պրոֆեսիոնալից էլ թանկ էին, բայց քանի որ հիմա ամառ է եւ ես ամենուր մազերս լվանում եմ, լինում է անգամ օրվա մեջ երկու անգամ եմ լվանում, առավոտ եւ երեկոյան, ու շատ շոգ է, դրա համար վերցրեմ սովորական այսպիսի գարդներից ներ, որովհետեւ երկուրից տեղ եմ հրավիրված եւ չէի հասցնելու գնալ մազերի ներք վերցնել, իմ պրոֆեսիոնալ ներքը մի քիչ հեռու է էլի մեզ մոտից, դες չգիտեմ ինչ տենց մտածեցի, ուղղակի տենց մտածեցի այս ներքով էս անգամ ներքը, մեկը շուտ է թափվում, ինչ սա, ինչ իմ ներքը, պատկերացրեք նույն վիճակն է, սրա կանաչ տեսակը անցած տարի, երբ որ կարանտինի խանութները փակ էին, վերցրել էի եւ բավականին լավն էր, ասեմ ատամների եւ լենդերի ողողման համար վերցրել եմ այս անգամ լիսնոյ բայզանի այս ֆիալետվի գույնը, շատ լավն են, ասեմ որ լիսցերինի հետ հավասար աշխատում են, կարմիր այսպիսի լոբի վերցրեցի, վաղը ամառային աղցան պատրաստ եմ, եթե ժամանակ լինի անպայման ձեզ հետ կկիսվեմ, աղցանների համար վերցրել եմ օքսուս բայզամիչսկի, չգիտեմ հայերեն ոնց են ասում, քացախ բայզամիչսկի չեմ իմանում, արդեն մի քիչ տարբերում է սովորական քացախից եւ աղցանների համար շատ լավն է, հատուկ շիշ պետք է գնեմ ծայր այսպիսի պարաքսուր, որ աղցաների վրա ցանելուց, լցնելուց ավելի հետաքրքիր լինի եւ քանակն էլ էլի ավելի ճիշտ, թե դրանք անտերոցիկներ, հատակը մաքրելու համար այսպիսի սրբիչ կտոր, տեսել եք, կարծում եմ, որ Lenta-ից հենց Home Club այս շարքից գնել էի, շատ լավ փայտ, եւ ամեն անգամ երբ մի թեթև արդեն վատանում է որակը, բայց շատ երկար է գնում, ասեմ մի կտորը, ես գնում եմ եւ վերցնում եմ սրանցից, մտավոր 250 թե 60 ռուբլի արժե այս կտորը։ Գնել եմ Սիբիրսկի կոլեկցիայի վարենիկներ, կարտոֆիլով եւ կանաչեղենով, շատ համեղ են, արագ եթե ինչ-որ մի բան ուզում եք օրինակ պատրաստել, տենց մոտավոր առավոտյան, ոչինչ չկա, շատ հարմար է, նաև այս բրենդի պիլմենիներն են շատ լավ, ու Միրատորգի պիլմենիները, եթե սիրում եք կարող եք փորձել, նամանավանդ Միրատորգի մրամռնայագավիադինա տեսակը։ Խոհանոցի համար վերցրել եմ այսպիսի անձրոցիկներ, ասեմ որ ես շատ շատ քիչ եմ օգտագործում, բայց սիրում եմ որ կատանը, ու չեմ սիրում որ այն մեծ ռուլոններն են, հա, լինում, վերցնում եմ փոքրիկ ավելի, որպեսզի շատ մեծ տեղ չգրավի։ Անընդհատ խոսում եմ աղից, ես ասում եմ որ երկու տեսակի աղ եմ օգտագործում, մեկը ծովի աղ եւ մանր աղ, ահա ծովի աղը սա է, այսինքն մանրն ունի բաները, տեսնենք ինչ կա, ինչ եմ լցրել իր մեջ, սա սուխարի անագեցները պատրաստելու համար, նաև ադլիվնոյներ եմ անում հավի կրծքամրցից, շատ լավն է, սա վերցրել եմ աղցանների համար, մսերի համար, տարբեր խոտեր են չորացրած, կոչվում է Պրավանսկի տրավի, շատ լավն են, էլի վարունգով եւ լոլիկով աղցանին կարելի է լցնել, ձկան համար չունեի վերջացել, շատ-շատ լավ էլի համեմունք է, այս բուլյոնը շատ անգամներ եմ ձեզ ցույց տվել, հենց կոնկրետ հավինը, որը միշտ օգտագործում եմ փլավեղենի եւ թեթև սուպերի, հա, ապուրների մեջ, նաև ապուր պատրաստել եմ, տեսել եք, եւ շատերը փորձել եք ու շատերը խավանել, այսպես քաղցրներ է, առավոտյան սուրճի հետ ես անպայման մի կտոր ինչ-որ քաղցրվան պետք է ուտեմ, ամուսինս էլ շատ է սիրում, տարբ այստեղ ինչ կա, այս նոր սնիկերսն է, ուզում էի ձեր հետ կիսվեի, շատ եմ հավանել, ես չէի պատկերացնում որ սնիկերսը կարող անենց մի հատ բան արտադրի, որ ինձ այդ կարգի դուր գա, ճիշտ ասած այստեղ չկա ոչ մի տեսակի արեխ, այսինքն ընկուզեղ են, հա, երևի միայն իրա մեջ առախիսի հետ պաստան, հա, ու շատ շատ համեղ է,
տակ։ Այսպես նուգաներ տեսա, վերցրեցի իր մեջ տարբեր ցուկատներով եւ ընկուզեղենով։ Համուսինս շատ է սիրում կունջուտով այսպիսի կոզինախ։ Արևածաղկի հատ վերցրեցի, այդքան էլ չեմ սիրում, բայց թող լինի, ոչինչ, եւ արախիսի։ Իմիջայլոց արդեն դպրոցական ստենդները բացել էին եւ տեսա հետաքրքիր տետրեր, այնքան շատ կային, որ տեղուստար չկար արդեն։ Եվ դուրս եկավ այսինքն բազմազան տարբեր գույների հետաքրքիր տետրներ, չգիտեմ ինչքանով օգտակար կլինի։ Ալիկը դեռ շուտով արդեն պետքա դպրոց գնա, այստեղ դպրոցականներ մոտիկ երեխա չունենք, ալիկի համար եմ ընտրել այս տարբեր տետրներ։ Մեկի դեռ իր սիրած մեքենաներով քիչ-քիչ կգնեմ մինչև սեպտեմբեր ամիս ու իրան նվեր կտամ այսպես։ Եվ ամենավերջում թողեցի ամենակարևոր գնումը, այս երկու ուրեմամաններն ա, մեկը թավա գրիլի համար, մեկն էլ այսպես ֆորմա, ուրեմն շատ վաղուց էի ուզում հենց քարակուսի ֆորմա, Ելի Home Club-ն ա շարքը, շատ-շատ եմ հավանում, չգիտեմ, այս շարքը ուղղակի փրկությունն ա, ամեն տեսակի բան արտադրում ա եւ վաճառվում ա հենց Լենտա հիպերմարկետներում, որ կգնաք, անպայման ուշադիր եղեք, շատ լավ պրոդուկցիա ա։ Ուրեմն սա վերցրել եմ քարակուսի երկու պորցիայի համար, շատ հարմար ա ինքը, կարելի ա դնել ջեռոց եւ ինչ որ բան եփել, օրինակ բանջարեղեն, փոքր պորցիայով մի սպանջարեղենով, կարտոֆիլով մի, կամ ձուկ, ինչու՞ չէ, սոսով կամ ինչ-որ հետաքրքիր տենց համեմունքներով, հա։ Եվ ամենակարևորը ասեմ, որ ես շատ եմ սիրում այս տեսակ ամանների մեջ աղցաններ արագ-արագ պատրաստել եւ մատուցել, չգիտեմ, ինձ մի տեսակ շատ ա դուր գալիս, նամանավանդ ամռանը, հիմա ունեմ մի հատ ձվաձև, փոքրիկ կլոր, մեծ կնոր, որի մեջ հիմա մրգեր եմ պահում, մեծի մեջ, եւ սառնարանում, որ սառը լինի։ Եվ ամենակարևորը ասեմ նաեւ, իրան վերցրել եմ, որ տիրամիսու պատրաստեմ, որտեւ տիրամիսուի համար քարակուսին ավելի հարմարնակ իմ ձվաձևի մեջ պատրաստել եմ, այդքան դուրս չի գալիս, չգիտեմ, ձեր հետ էլ կիսվել եմ, սա վերցրել եմ, որ նախ քարակուսի հավասարաչափ շարվի իր մեջ, համեն լավ բարձր կլինի, էլի։ Տենց հուսովում կարդարացնի իրան։ Հաջորդ, ուրեմն երկու տեսակի արդեն այս շարքից թավաներ եմ գնել, մեկը ոգ թավա, ձեզ ցույց եմ տվել արդեն, իսկ մյուսը սովորական թավա, կլոր 26 սանտիմետրանոց, սա եւս 26 սանտիմետր է, ուրեմն Biol բրենդն ա, որը ես տեսել եմ էլի մենակ Լենտա հիպերմարկետում, ու իշտեղ չեմ տեսել, ինչքան գիտեմ սա ուկրաինական ա, страна изготовления Украина, եւ որ ասեմ սենց զարմացած եմ, սենցված եմ, ես ուղղակի սենց ահավոր սիրահարված եմ այս բրենդի ցավաների վրա, երկու հատը կարծում եմ քիչ չի էլի, որ օգտագործես ու հասկանաս որակը, անտիպրիգարնի պակրիցիա ունի, չգիտեմ անտիպրիգարը որն ա, չնասած հայերեն, իր այդ այս իր որակը անտիպրիգարնիա, ու սենց իր այս տակը ընդհանրապես վեշ չի փչանում, չի կեղտոտվում, վերցել եմ հատուկ գրիլի համար, որ ընդհանրապես կարելի ասել առանց ձեթ, ինչ-որ հետաքրքիր միս գրիլ անել, նաև բանջարեղեն։ Մենք եկել ենք Վասեին, արդեն հասցրել ենք լողանալ ու մեզ հետ վերել ենք ուտելիքներ, այսօր քանի որ աշխատանքային օր ա, շատ քիչ են մացիկ ու մեր բախտը բերել ա, շատ լավ ա, մեզ հետ սուրճ ենք գրել, ռոլեր, նանը ոչինչ չենք գրել, միայն ես եմ հասցրել սուրճ խմել, որովհետև չեմ կարողանում ասնանամ, այսօր այսինքն քիչ մատ կա, իմիջայլոց ես եկել էին առաջին լողավազանը լողանալու, բայց այսօր հատա լողավազանը, բացա միայն սա, ցավոք նա ավելի շատ էլ ինձ ուրը գալիս, բայց ոչինչ, ջուրը ջուր է, մենք մեր հանգիստը չենք փչացնի։ Մենք մեր պերեկուսը արեցինք և մի քիչ պատմեմ ինչ եմ ինձ հետ վերցրել խնամքից, հա, արևապաշտպան կրեմ,
այսպիսի 100 SPF, իհարկե սա մարքեթինգային քայլ է, 100 SPF ուղակի գրում են։ Կոմպլիմենտի Aqua Spray-ը, որը խոնավեցնում է եւ մազերը, եւ դեմքի մարմնի մաշկը, ուղակի հրաշք է, անգամ դիմարդանումից առաջ եմ իրեն օգտագործում։ Իրականում այս բոլորը, բացի մարմնի կրեմից, ես օգտագործում եմ ամեն օր, այնպես որ ոչինչ չի փոխվել, մազերի համար արևապաշտպան շատ լավն է, սա միակ արևապաշտպանն է, որի մասին ես գիտեմ, մազերի համար, հա, ուրիշ արևապաշտպան սպրեյեր չգիտեմ, հնարավոր է էլի կան, չեմ էլ հետաքրքրվել ճիշտ ասած։ Եվ դեմքի համար Pharmacy-ի հիալուրոնաթթվով այս կրեմը 50 SPF-ով էլի շատ լավ կրեմ է, իդեպ կա իմ բյուտի մարկետում։ Մեզ մոտ արդեն օր է, մենք առավոտվա ժամը 10-ից արդեն այստեղ ենք, ամեն ինչ ցույց տվեցի բացի ինձանից, ես էլ իմ վիճակը, մազերս հավաքել եմ, որպեսզի չթրջեմ ջրի մեջ, որովհետև նախորդ անգամ որոշեցի լողանալուց ամբողջությամբ մտնել ջուրը եւ գլխամաշկս ոնց որ թե ավիրել եմ, ու ընդհանրապես ես վերջերս ինձ մոտ ինչ որ ավիրելու պրոցեսը շատ լավ է ընթանում, եղունգներս ի միջալոց էլի սկսվել են դատարկվել տակը, հաջորդ անգամ որ գնամ պետք է ամբողջությամբ էլի անեմ, հեռացնեմ եւ գնամ բժշկի, այս անգամ արդեն թող բժիշկը բուժի, որովհետեւ յուղը մանարդայի ճիշտ է բուժեց, բայց նորից կրկնվեց նույնը, այսինքն հնարավոր է որ ինչ որ ալերգիկ ռեակցիա կա կամ այդ ալերգիան արդեն իմ օրգանիզմի մեջ է, հա, որովհետև երբ որ գելակ չկար ամբողջությամբ նորմալ էր, երբ որ գնացի անելու բուժվելուց հետո, իսկ գելակից հետո 4-րդ անգամն արդեն, այսինքն 4-րդ ամիսը սկսվեց նույն պատմությունը, նամանաման երբ որ ես երկարությունը երկարացրեցի եղունգներս, այսինքն կարճի ժամանակ 3 ամիս նորմալ է, 4-րդ ամիս որ արդեն երկարացեցի, երևի շարժվելու տեղ է ունենում կամ ինչ որ մի տեղ է կպնում գործանելու ժամանակ եւ առանձնանում է իմ չգիտեմ ոնց ասեմ, մսից, հա, այսօր բավականին քիչ են ժողովրդը, չնայած հեսա սկսեցին շատանալ գալը, որտեղ մենք շուտ եկանք եւ այդքան մարդ չկար, ի ուրախություն մեզ ազատ տեղեր կային, լիքը դեռ կա, որտեղ երբ եկել ենք, երկու անգամ արդեն եղել ենք, ընդհանրապես նստելու տեղ չեղել, լողացել ենք ու գնացել ենք մեր բիսետկան, բայց մենք այսօր ամբողջությամբ եկել ենք հենց լողավազան, առանց բիսետկայի, այստեղ գերանք, խմեցինք, սուրճ էինք վերցրել մեզ հետ, սուրճի կեսը վայելեցինք առաջին, եւ հիմա երկու անգամ արդեն հասցրել ենք լողանալ ու պարկացենք, բայց ափսոս որ առաջին լողավազանը չեն բացել այսօր, բա այսօր մի տեսակ անպատրաստ եմ եկել, շատ բաներ մոռացել եմ վերել, մարմնիս յուղը մոռացել եմ վերել, կամերայի համար շտատիվ էի ուզում վերել, որ միացնեի եւ նկարեի մեզ նաեւ լողանալուց, ինչու՞ չէ, բայց այսօր շատ անպատրաստ եմ, որովհետեւ առավոտ շուտ ժամը 8:30 ինձ զանգել էին գործով, մարքեթի համար պատվերներ եմ կատարել եւ արդեն երկու շաբաթա ուշացնում են, չգիտեմ ինչն է պատճառը, մի խոսքով ահավոր խնդիրներ էին եղել, զանգել էին, ներողություն խնդրեին, որ կշտկեն, որ կուղեն ու տենց խոսալով կիսատ, պրատ դուրս եմ եկել տանից, լիքը բաներ չեմ բերել, Հակոբն էլ ասում է, «Էս քեզանից չէր, էս քեզանից չէր», որովհետև անպատրաստ դուրս եկա ու ոչ լավ, հաջորդ անգամ նախորդ կդնեմ ամեն ինչ, գիշեր այնքան ուշ քնեցի, որ ալարեցի, պատկերացրեք, շատ բաներ դնել ու մտածեցի առավոտյան կարթնանամ կդնեմ, առավոտյան էլ արթնացա ու տենց այդ խնդիրներով, բայց ոչինչ էլի, կարևորը արևը կա, ջուրը կա, չէ, այդ է, այս տարի ծով չգնացին, ամուսինը շատ էր ուզում, ես չուզեցի, մտածեցի, որ տան հետ կապված լիքը անելիքներ կան, լիքը բաներ կան գնելու, նորոգելու, ավելի լավ է այս տարի դա անենք, ամեն մարդ կարծում եմ ինքը պետք է նայի իր պլանները, հա, իր գրպանի գումարը, թե ոնց է իրան հարմար, մենք էլ որոշեցինք մեր հանգիստ այսպես անցկացնենք, քանի լավ շոքեր են, կգանք լողավազան կանգստանանք, ոչինչ։ Մեզ մոտ ժամի 5:30-ը եւ մենք վերադարձանք տուն, հրաշալի
օր անցկացրեցինք, եկանք տուն, երկուսս իրար շնորհակալություն հայտնեցինք այսօրվա համար, Հակոբը գնաց աշխատանքի, ես էլ պետքա դե դուշ ընդունեի, մինչև դուշ ընդունելը լավ պահա, քանի մենակ եմ, մի անգամից մազերս էլ կներկեմ, ինչ գործ որ ունեմ արագ-արագ կանեմ, չնայած որ տունը հավաքած է, մաքուր, մի քանի բան ունեմ անելու ընդամենը, կմաքրեմ, կվայելեմ սուրճ և մազերս արդեն պատրաստ կլինի։ Ինչպես ասացի, այս անգամ չգիտեմ ինչի, սենց ծնգ սովորական մաս մարկետի ներկուզեցի, վերցրելեմ այս գույնը, 910 պեպիլնը պլատինովի բլոնդ, և Հայաստանից իմ աղջիկներից Ագապի ուղարկած Morphos այս ներկի 12-ի 81 համարից մոտավոր մի այսքան ճուպից կավելացնեմ այս ներքին, տեսնենք ինչ է ստացվում։ Ինչպես արդեն ավելի վաղ տեսել եք, մանրես կատաստրոֆ գույն է, չգիտեմ, սենց ինչ-որ ժանգա դեղնա սևա ես իմ ինչա խարը, այդ տիպի ինչ-որ մի բանա, և տեսնենք ինչ է ստացվում։ Բարի լույս իմ սիրուններ, մենք գնում ենք հիմա մեր գործերով, այս թափթված տեսարանից կարծում եմ պետք է որ հասկանաք, որ առավոտյան շատ շուտ է, չնայած որ ես երբ որ տեղ պետք է գնամ առավոտյան, արագ հասցնում եմ նաև իմ սենյակը հավաքել, բայց քանի որ այսօր որոշել եմ, որ պետք է անկողինը փոխեմ, չեմ հավաքելու, կվերադառնամ գործերից, նոր կփոխեմ, կլվանամ և կդասավորեմ սենյակս, ոչինչ, ոչ մի բան չի լինի, կարելի նաև մեկ-մեկ այսպես թուլանալ, հանգստանալ, չնայած որ հանգստանալու չեմ գնում, հիմա պետք է վազեն գործերով, անալիզներ էի հանձնել 2 օր առաջ ալերգիայի համար, որպեսզի տեսնենք իմ ալերգիան ինչից է, տա աստված, որ իրոք կարողանան հասկանալ ինչից է, որովհետև ով ալերգիա ունի, հարցնում եմ, ասում են անհնար ուղղակի, այդքան անալիզներ եմ հանձնել, բայց ոչ մեկ չհասկացավ, թե ինչից է և չի պարզվել։ Հուսով եմ ինձ մոտ կպարզվի, որտեվ արդեն շատ դժվար է այսպես ապրել, մի անգամ երբ որ սկսվում է, ես չգիտեմ, ասենց ինչ-որ ահա որ վատ էմոցիաներ եմ ապրում, հիմա տեսնենք, պետք է գնանք շուկա առևտրի, բայց մինչև այդ տեղ ենք հրավիրված մեր ընկերների հետ, պետք է գնանք նաև post, լիքը պատվերներ ունեմ ստանալու, նաև իմ մարկետի համար պատվերներ ունեմ ստանալու, որ պետք է ստանամ և ուղարկեմ Երևան, այսքանը սիրուններ ջան, հույսով եմ վերադառնալուց դեռ առույգ կվերադառնամ, եթե ինչ-որ հետաքրքիր բան լինի, անպայման կկիսվեմ ձեզ հետ, ուղղակի ուզեցի ձեզ լավոր մաղթեմ, մաղթեմ ձեզ սեր, առողջություն և մի շպիտներ, մա։ Ես էլ իմ այսօրվա լուքը, հիշում եք չեն, նախորդ վլոգում ցույց էի տվել սրա սև գույնը, ու վերջապես գտա նաև այսպիսի կրեմա գույնը, չեք պատկերացնի, թե մի ամսից ավել ինչքան ենք նայել, վերջը քուրս գտավ ու գցեց ինձ սուկամ, որ պատվիրեմ, անպայման ձեզ ցույց տամ ու կտեղադրեմ, թե ոնց կարող եք պատվիրել։ Առավոտվանից դրսերն էինք, հասցրել ենք ամեն ինչ անել, մենակ թե պոստի հետ կապված մոռացրինք, որ այսօր շաբաթ օր է և պոստը չի աշխատում, նաև անալիզներս պետք է վերցնեի, այդպես էլ չեկան, որովհետև SMS պիտի գա հեռախոսին, նոր գնաց վերցնես, իսկ ես SMS այդպես էլ չստացա, երևի էլի այն պատճառով, որ այսօր շաբաթ օր է, այնպես որ այդ գործերը մնացին 2 շաբթի օրը, մենք հասցրեցինք նաև մամայինս տանը լինել, համեղ մաման հաց էր պատրաստել, կերանք, սուրճ խմեցինք, ձմերուկ, սեխ և եկանք մտանք մեր շուկան, առավտուր արեցինք ու հիմա եկել ենք տուն արագ, Հակոբը գնացել աշխատանքի, այսպես խառը օր է մեզ մոտ, համեղ տակ հաց ենք գնել, պետք է հիմա տեղավորեմ հացը, պետք է կտրատեմ, նոր տեղավորեմ, որովհետև շատ երկար է չափսով և տեղ չի անում ամանի մեջ, այստեղ տարբեր մրգեր, նաև գնել ենք եգիպտացորեն, երևի ճիշտ եմ ասում, չէ՞, կուկուրուզը, պետք է խաշեմ, այսօրվա մենյուի մեջ տապակած կարտոֆիլ է լինելու, 3 համեղ, չեմ սիրում այդ անվանումը, բայց եթե դուք գիտեք ճիշտը կարող եք ինձ ասել, սմբուկով և պղպեղով տապակած, տենց Էման Բայանդի են ասում, ես այդպես գիտեմ, բայց չեմ սիրում այդ անվանումը, իսկապես, որովհետև ոնց որ թե հասկանա, որ դա հայկական տարբերակը չի, 3 ուղակի այնքան արագ պետք է պատրաստեի, որ նկարելը անհնար էր, այս քանի օրը անպայման էլի կպատրաստեմ և կկիսվեմ իմ
բաղադրատոմսով, այսինքն բաղադրատոմսը մի գուցե եւ նույնն է, ուղղակի պատրաստման եղանակն է ինձ մոտ մի քիչ տարբեր, չեմ հիշում բլոգներում անցած տարվա ամառային եղելա թե ոչ։ Սպասեմ անպայման ձեզանից անվանումը, թե ինչպես անվանեմ այդ ուտեստին, որ հետո մյուս վլոգներում ձեզ ցույց տամ եւ նաեւ ճիշտ անվանեմ իրեն։ Պղպեղը եւ սմբուկը արդեն տեղավորել եմ սառնարանում, այստեղ պատրաստ է արդեն վարունգը եւ լորիկը, մնում եմ մրգեր ելվանան, եգիպտացորենը դրել եմ խաշելու, իդեպ եգիպտացորենի ճիշտ խաշելու ձևը, հնարավոր է եւ ինչ-որ մեկը չիմանա, սկզբում խաշում եք առանձաղի, հետո ամենավերջում կարող եք ավելացնել աղ, որովհետեւ ես գիտեմ, որ խաշում են երկու ձև, ովքեր որ աղով սիրում են, միանգամից հենց սկզբում ջրին ավելացնում են աղ եւ դրա պատճառով եգիպտացորենի հատիկները թորոմում են մի տեսակ, իր միջինը ցամաքում է, հա, այսպես ասած, դրա համար, եթե սիրում եք, որ եգիպտացորենը աղով է լինում խաշված, օրինակ ես այդպես եմ սիրում, երբ որ հենց ինքը աղի է, ոչ թե առանց աղ խաշես, նոր հետո դու ճաշակի ցանես աղը եւ ուտես։ Խաշում եք սկզբում լավ, ամենայն վերջի պահին լցնում եք աղը, մի թեթև եռում է եւ անջատում եք։ Բանջարեղենի դարակը պատրաստ է, այստեղ վարունգ, լորիկ, այս կողմում պղպեղ եւ սմբուկը։ Ճիշտ է, լավ կլիներ, որ երկու դարակ լիներ առանձին-առանձին, բայց ոչինչ, այսպես էլ է լինում, կարևորը որ մաքուր է, բոլորը լվացրած եւ մեկ-մեկին չեն խանգարում, իսկ մրգերը առանձին ամաններով կտեղավորվեն արդեն սառնարանի բոլկաների վրա։ Վերջ մրգերս են պատրաստ, այսպիսի ամանների մեջ եմ տեղադրում, կամ եթե մի քիչ ավելի քիչ է լինում, ապակյա լավ մեծոտ աման ունեմ, հենց իր մեջ էլ դնում եմ, որպեսզի ավելի սառը լինի, ես շատ եմ սիրում սառը մրգեր։ Սալ կտեղավորեմ սառնարանում եւ կանցնեմ կարտոֆիլի տապակելում։ Առավոտյան սուրճը վայելեցինք, հիմա որոշել եմ մի քիչ սրբիչների մեր դարակները դասավորեմ, հները առանձնացնեմ, դուրս անեմ եւ նորերը դնեմ։ Այն օրը, որ գնացել էի մամայից տուն, իրանց տան մոտ շատ լավ մաչելի խանութ կա եւ այս սրբիչները ընտրեցինք, չգիտեմ, մի տեսակ սիրտս ուզեց այսպես վառ երանգներ, որ մտնես լոգարան ու տրամադրություն բացի, նաև սիրում եմ սպիտակ կրեմային երանգներ։ Այս սրբիչները դեռ չեմ օգտագործել, բացել եմ այս մի հատը, նայել եմ, այնքան լավն են։ Այս վաֆլի տեսակը ես շատ-շատ եմ հավանում, նայեք ինչքան էլ մեծ, այս ճիշտ նոսած գիտեի փոքր է, ու հիմա պետք է սրանք էլ լվանամ, դասավորեմ իմ խոհանոցի դարակում, որովհետև խոհանոցի սրբիչները լավ հնացել են տեղը-տեղին, այդ հները առանձնացնում եմ, հետո որ գնում ենք սենց բնության գիրք, խորոված բան ուտելու, այնտեղ օգտագործում եմ ու էլ չեմ վերադարձնում տուն։ Այս սրբիչներից վերցրեցի խոհանոցի համար, մամայից այդ մոտի խանութից, հայ միջալոց այդ խանութներից շատ տեղերում կան եւ շատ մաչելի են, մամաս ինձ ասաց արի գնան, պարզվեց, որ իմ այս պրոսպեկտի վրա էլ կա, ուղղակի ես չեմ եղել, Սիմեինի Սիլա կոչվում, որտեղ եւ հագուստ եւ կոշի, ինչ ուզեք ամեն ինչ վաճառում են եւ այս սրբիչներն էլ տեսա, իրականում շատ լավն են եւ ուրիշ խանութներում 2-3 անգամ ավելի թանկ են, այնպես որ Ռաստովի եղեցուհիներ, եթե կուզեք գնացեք գնեք, նայեք 80 ռուբլի, սրանք 150-ից պակաս հաստատ ուրիշ խանութներից չեք գնի, շատ լավ որակի է։ Սլենտայից էի գնել 2 հատով, եթե չեմ սխալվում, 350 ռուբլի,
Եվ դուրս շատ եկա, ու որ խանդում տեսա, որոշեցի վերցնեմ երկու հատել ունեմ, այսքան սրբիչ չգիտեմ են արժի հանել, դնել, չնայած մեկ-մեկ որ առիթներ ա լինում, այնքան շատ ա պետք գալիս, թող լինի ոչինչ, դե ես անցնեմ իմ գործերին, երևի թե այսքանով կվերջացնենք մեր վլոգը, որպեսզի սկսենք մյուս վլոգը։ Այնպես որ եթե համանեցիք սեղ մեկ լայք, մասնակցեք մեկնաբանություններում, թե քուզ մեկ սմայլիկը օգուտ կտա իմ ալիքին աղջիկներս, որպեսզի այն զարգանա և ձեզ էլ հաճելի լինի ձեր ժամանցը անցկացնելու համար։ Պաչիկներ եմ անում և ասում միշտ նոր հանդիպում, պակա-պակա։